ջրագծերի։ Խնդրում եմ։ Ջրագիծը Մի րոպե, հիմա եթե ասի ջրագիծը նորմալ է, դուք տենաք նորմալ է, հարցերը փակվել են, բնական է, մի րոպե, չէ, չէ, մի րոպե, հիմա ես ուրիշ բան եմ առաջարկում, հիմա ես այլ բան եմ Հիմա ես այլ բան եմ առաջարկում։ Լսեցինք սեփականատիրոջը շենքի, լսեցի։ Ամեն մեկը յուրովի է հասկացել, դուք տենց, ես այլ կերպ։ Լավություն չի անում, ձեզ է համոզում։ Բնականաբար պետք է համոզի, դուք էլ իրան եք համոզում, բնականաբար պետք է համոզի։ Պահանջ եք ներկա։ Լավ, հիմա այլ բան եմ ես ասում, կթողեք վերջացնեմ, էլի, հետո դուք հիմա լսեցինք սեփականատիրոջը, լսեցինք ձեզ։ Այստեղ կան, ինչը չենք լսել, խոսում էիք, բոլորիդ ասում եմ, տեսակետը չի տարբերվելու։ Ստեղ է նաև քաղաքապետանի ներկայացուցիչը, ձեր ասածը և շենքի սեփականատիրոջ ասածը, բոլորը ֆիքսված է։ Հիմա եկեք, ավարտենք այսքանով այն ինչ որ ունենք, այս պահին, ես շենքի սեփականատիրոջ հետ, որպես վարչական շրջանի ղեկավար, իրենք էլ քննարկելու բան ունեն ինձ հետ, ես էլ քննարկելու բան ունեմ իրենց հետ։ Ես խոստացել եմ ձեզ, հիմա էլ եմ վերահաստատում եմ իմ խոստումը, քննարկումից հետո, շենքի սեփականատիրոջից հետո, քննարկումից հետո, այն հարցերը, որ ես ունեմ իրան, այն հարցերը, որ ինքն ունի, ինչ շենքի հետ կապված, իր այդ քննարկումից հետո, միգուցե հենց շենքի սեփականատիրոջ հետ, ես գամ ձեր բակ, դա կլինի շաբաթ օր կամ կիրակի օր, ոնց որ դուք խնդրեցիք, քննարկումը կշարունակենք ձեր շենքի բակում, որովհետև քննարկման իրոք նյուանսներ կա, որ ես պիտի քննարկեմ շենքի սեփականատիրոջ հետ։ Պարոն թաղապետ, շատ խնդրում եմ, թույլ տաք մի բան ավելացնեմ։ Ես ժողովրդին ասի, որ շատ երկրորդական բաներ կան։ Ջրատար, մագիստրալ, որը գնում է երրորդ զանգվածમાં, ես դրանք չեմ տալի։ Միշտ որ լուծում գտնենք, ասեմ, աջից կտանենք կամ ձախից։ Բայց մի կարևոր բան կա, մեր հատվածը շատ հանգուցային է։ Ինչ առումով։ Քանի որ Գայ պողոտայի վերջի կանգառը մեր շենքի դեմն է, հարյուրավոր մարդիկ, որոնք ապրում են երկրորդ կվարտալ, առաջի կվարտալի վերևները, իջնում են այդ կանգառում, շատ լավ խանութներ է այդ շարքի վրա։ Գնումներ են անում ու մեր տարածքով և այդ շենքի տարածքով գնում են դեպի երկրորդ կվարտալ։ Երեխեքին դա էլ ավելանում։ Իսկ այդ հոսքը չի լինի մի քանի տարի, ասել մի գնացեք այդտեղով։ Հասկանում եք, բաներ կա, որ ոչ միայն երեխեքը, նույնիսկ մեծահասակներն են վտանգված այդ շինարարությամբ։ Շատ-շատ բաներ կարելի է խոսալ, ժամանակ կլի կխոսենք։ Ուղղակի կոլապսի մասին է Այդ մագիստրալ ջրատարը անցնում է այդ տարածքով, գնում է երրորդ։ Ասեք։ Ես նայում եմ ձեր դեմքին, դուք էլ չեք ուզում այդ շենքը կառուցել։ Ես մի բան եմ խնդրում։ Մի հատ բան ասեմ, էլի, ես որպես վարչական շրջանի ղեկավար, իմ տեսակետը հայտնել եմ։ Ես վերջացնեմ։ Ուղղակի որ մենք հանդիպենք, դուք լուծումներ կբերեք, մենք էլ համաձայն։ Ես հենց այդ եմ ասում, քննարկենք սեփականատիրոջ հետ, որովհետև քննարկմանը լայն սպեկտր պիտի քննարկվի սեփական, խնդրում եմ ես, դրա համար ասեցի։ Մի հատ էլ նեղ մասնագիտական։ Ասեք, լսում եմ։ Էլեկտրական պաստանցիա չեք սարքելու, բա, այդ շենքի համար։ Մենք ուզում ենք вообще չսարքել։ Մի րոպե, մի րոպե։ Չէ, պաստանցիա որտեղ եք սարքելու։ Մեր պաստանցիա ստիպել չի Սա որը պաժառ անում։ Լավ, всё, մնացած։ Շնորհակալություն։